Mi hovi v patmu mer. As ma yeritasar dei. Yev chambarum ei gtnvum. Yev khaghi zhamanak yev vor gndak enk khaghum gerpanits kopekneri tapvetsin nerkev. Yev asma et shrghkotsu vor lsetsi khaghe datarets. Նկատելեք մարդիկ սոխակների ձայնը, ծիտիկների ձայնը, ծղրիտների ձայնը այդքան չեն լսում, ուրախadir չեն։ Ինչքան կոպեկը որ ընկավ գետնին։ Երթևեկությունը կանգ առնի միանգամից։ Եվ ասում եմ, որ այդ կոպեկներն ընկան խաղը դադարեցրեցի, եւ միանգամից այս չորեքթատ ընկա գետնին, սկսեցի քարերի արանքից փողերը քշփորել հանել, Սուրբ Հոգին ասում է խոսացեց։ Ասես դու հիմա ծնկի ես եկել այս կոպեկների համար, որոնք արժեք չունեն, բայց որքան հոգևոր արժեքներ ես կործրել քո կյանքում, որոնց համար երբեք ծնկի չես եկել, որ գտնես դրանք։ Ինչու, որովհետև մեզ համար առաջնահերթ փողն է, կարիերան է, փառքը, աշխատանքը, նյութը, բայց ոչ հոգևոր կյանքը։